Ժողովրդավարական համախմբում կուսակցությունը սկսել է ակտիվ քարոզարշավը։ Ամեն օր մի վարչական շրջանում երևանցիներին ներկայացնում են իրենց նախընտրական ծրագիրը։ Քաղաքական ուժը փորձում է պայքարի օրակարգ ձևավորել, պնդում են քաղաքացիների հետ հանդիպումների, շփումների արդյունքում ակնհայտ է դարձել, որ այդ օրակարգի շուրջ հանրային պահանջի ձևավորումը սկսված է։ Մենք պիտի հաշվի առնենք, որ մենք այսօր գործ ունենք հասարակության գրեթե կեսի հետ։ Մենք բոլորս իրականում համոզված եմ, յուրաքանչյուր քաղաքացու եթե հարցնեք, գոնե 90%-ը ցանկանում է խորքային փոփոխություններ։ Ում եկեք իրար հետ փորձենք, հա, հարցնենք, տեսեք, բոլորին եթե հարցում եք ինչն է ձեզ անհանգստացնում, համատարած բոլորի մոտ կա անորոշություն ապագայի նկատմամբ, տագնապներ հսկայական։ Ժողովրդավարական համախմբում կուսակցության առաջնահերթությունը խորքային ճգնաժամի հաղթահարումն է, եւ այս հարցում իրենք ակնկալում են հասարակության աջակցությունը, իսկ դրան հասնելու համար մտադիր են օգտագործել այս հարթակը, ձևավորելով ճիշտ առաջնահերթություններ, պնդում է կուսակցության նախագահը։ Դրա համար շատ կարեւոր է, որ մենք այս պահին, որի վրա ինձ հիմնված է մեր օրակարգը, հեղափոխություն հանուն ինքնության, որը հեղափոխություն է առաջին հերթին գիտակցության մեջ, որը շատ կար ժամանակի մասին է խոսքը, երկարաժամկետ չէ։ Առաջին խնդիրը, որը պետք է լուծվի այս պահին, հասարակության մոտ պետք է կոտրվի այն միֆերը, որ ինքը սեփական ճակատագրի դերակատարը չէ, որի փոխարեն բոլորը արդեն որ որոշել են ինչ պետք է իրա ճակատագիրը եւ իրենից ոչինչ կախված չէ։ Իրենց օրակարգը գիտական հիմք ունի, ընդգծում է Սուրեն Պետրոսյանը, կան վիճակագրական հիմնավորումներ եւ խոր ուսումնասիրություններ, քաղաքացիների հետ հանդիպումներին պատրաստ են հիմնավորել իրենց ցանկացած պնդում։ Դերակատարները պետք է պատասխանատվություն կրեն, թե ինչ արժեքներ են տալիս հասարակությանը, թե հասարակությանը ինչի են մղում։ Եթե մենք ասում ենք, մենք պետք ուզում ենք խորքային փոփոխությունների, գնանք ու մենք հասարակությանը մղում ենք առավելագույնը հետաքրքրվելու իր տրանսպորտի խնդիրներով, ուրեմն մենք մեղմացած ընդհանրապես կապ չունենք ոչ քաղաքական դերակատարների հետ, առավել ևս էլ անդիմադիր դերակատարներ չեն կարող։ Երևանի ավական ընտրություններին ժողովրդավարական համախմբում կուսակցության քվեաթերթիկի համարը 12-ն է։ Մուշեղի Սախանյան, Հովհաննես Քյուրքչյան, Լուրեր։